Սիրելի կանայք, բերել եմ միջոց, որի օգնությամբ կկարողանաք մաքրել փափուկ կահույքը և ստիպված չեք լինի ձեռքերը թրջել, մի խոսքով դժվար պրոցեսների մեջով անցնել։ Ուրեմն այս փորփուրը ինձ շատ է օգնում, որպեսզի ես շատ արագ մաքրեմ փափուկ կահույքը։ Այս պարագայում իմ կահույքի վրա չկան լաքաներ, ինչ որ հետքեր, սակայն այս փրփուրը մաքրում է շատ-շատ դժվար անցանելի հետքեր, յուղի հետքեր, հին, չորացած, մի խոսքով, ամեն ինչ մաքրում է։ Այս դեպքում ես ամիսը մեկ փչում եմ, բազմոցն եմ մաքրում, ինչի համար, որովհետև ինքը ներթափանցում է, հա, ու հանում է մակերես փոշին։ Հետո արդեն փոշեկուլով մաքրում եմ, համ գույնի վերականգնում է անում, համ հետաքրքիր ձևով մաքրում է, հա, խորքից, և շատ անուշ բույր ունի, որը որ պահպանվում է դեռ մի քանի օր։ Շատ հարմար միջոց է, կարծում եմ, արագ մաքրելու համար։ Կարելի է անել ամիսը մեկ, չգիտեմ, նայած ով երբ կցանկանա, ես հաճախակի եմ անում, որովհետև այդ թարմության զգացողությունը ինձ անձամբ շատ դուր է գալիս։ Կարող եք օգտագործել տան փափուկ կահույքը մաքրելու համար, կարող եք օգտագործել մեքենաների մեջ, ինչպես որ կկամենաք։ Ահա, կարծում եմ, ձեզ համար օգտակար եղավ այն դեպքում, երբ որ հիմա բոլորս շատ-շատ ծանրաբեռնված ենք, ժամանակը շատ արագ է անցնում և ժամանակ չունենք, հա, ինչ որ փրփուր ինքներս ստեղծենք, գուբկայով մաքրենք և այլն։ Ու հա, սրա միակ առավելությունն էլ գիտեք նաև որն է, որ եթե օրինակ գուբկայով մաքրելու դեպքում, կոնկրետ ինչ որ հետք մաքրելու դեպքում շատ կտորներ կարող են գունաթափվել կամ փչանալ, հա, այս դեպքում այդպես չի, դուք փչում եք հետքի վրա անմիջապես, ինքը արդեն այդ կեղտը հանում է մակերես ու դուք կարող եք սենց ուղղակի թեթև մաքրել ու վերջ։